Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Շարունակում ենք հատուկ թողարկումների շարքը։ Այս օրերին մենք եթեր ենք հեռարձակվում նոր ձևաչափով, անդրադառնալով ռազմական իրավիճակում մեզ ամենից շատ հուզող հարցերին։ Մնացեք մեզ հետ։ Այս թողարկմանը Մանկավարժական համալսարանի Պատմության և հասարակագիտության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Էդգար Հովհաննիսյանի հետ կպարզենք, թե ինչ նկրտումներ և նպատակներ ունի Թուրքիան դեռևս 20-րդ դարասկզբից և ինչքանով են դրանք առնչվում Արցախի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Բարև ձեզ։ Նախ հիշենք, որ պատմությունը կրկնվում է և դեռ 100 տարի առաջ Թուրքիան հարձակվել էր Հայաստանի վրա։ Եկեք նախ հասկանանք, թե ինչ նպատակ ուներ Թուրքիան այն ժամանակ Հայաստանի վրա հարձակվելուց։ Իրապես պատմությունը կրկնվում է և կրկնվում է ոչ միայն մեզ համար կամ մեր տարածաշրջանի համար, այլ ընդհանրապես նման տեսակետ կա տեսության մեջ պատմության, որ պատմությունը կրկնվելու հատկություն ունի և պարուրաձև է զարգանում և շատ իրադարձություններ և խնդիրներ կարծես թե մի քիչ փոփոխված, մի քիչ այլ դրսևորումներով պատմական որոշակի ժամանակափուլ անցնելուց հետո կրկնվում են, ստեղծելով գրեթե այնպիսի իրավիճակներ, ինչպիսին որ դրանք եղել են, եւ դրա ապացույցը համաշխարհային պատմությունն է եւ մեր դեպքում իդեմս հայոց պատմությունը։ Եվ գալով ձեր նշած իրադարձություններին ուղիղ 100 տարի առաջ եւ այսօր տեղի ունեցող իրադարձությունները իրապես կրկնվում է աշխարհում, որովհետեւ եւ մեր տարածաշրջանում շահերի հետապնդումների տեսանկյունից եւ դերախաղերի այստեղ հավակնություն ունեցող պետությունների տերությունների տեսակետից ոչինչ չի փոխվել։ Այսինքն մեր տարածաշրջանը կա 3 պետություն, Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան, եւ կան տարածաշրջանային ազդեցության գործակիցներ ունեցող որոշակի մեծ կամ փոքր երկրներ, որոնք ունեն շահեր Հարավային Կովկասում։ Դա նախ եւ առաջ Ռուսաստանն է, Թուրքիան եւ բնականաբար չպետք է մոռանանք Իրանի մասին, որը իհարկե եթե 20-ականների նայենք մի փոքր այլ դերակատարում ուներ, բայց այսօր այն լինելով ավելի կազմակերպված եւ ավելի ուժեղ, բնականաբար ունի նաեւ իր հավակնությունները, որովհետեւ ավանդաբար դարեր շարունակ այս տարածաշրջանը նաեւ գտնվել է Իրանի հավակնությունների շրջանում։ Եվ հիմա գալով արդեն այս նախաբանից հետո ձեր հարցին, ինչ է ցանկանում Թուրքիան, շատ պարզ է։ Թուրքիան նախկինում Օսմանյան կայսրություն, հետո Քեմալական Թուրքիան, այսօրվա հանրապետական Թուրքիան մշտապես երազել է բազմաթիվ մի քանի տեղերում ազդեցություններից բացի հստակ իր ազդեցության գոտին դարձնել Հարավային Կովկասը, որի խորքում պանթուրքական ծրագրերն են։ Եվ եթե մենք նայում ենք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քարտեզին, Հայաստանը կարծես թե սեպ լինի խրված այդ պանթուրքիստական ծրագրերի իրականացման համար։ Եվ իրենք մշտապես երազել են ոչ միայն Հայաստան պետության չգոյության այս տարածքում, այլ ընդհանրապես հայկական տարի բացակայության այս տարածքում եւ դրա վառապացույցը ցեղասպանությունն էր իր տարբեր փուլերով, որովհետեւ ցեղասպանությունը հաճախ տարածված սխալ տեսակետ կա, որ ասում են երիտուրքերը իրականացրեցին ցեղասպանություն։ Երիտուրքերի իրականացված ցեղասպանությունը դա գագաթներ, գագաթնակետներ, բայց ցեղասպանական գործունեությունը հայ ժողովրդի նկատմամբ սկսվել է դեռ Աբդուլհամիդի Օսմանյան այս սուլթանական շրջանից, պիկին հասել է երիտուրքերի շրջանում 15-16-17 թվականներին եւ բնականաբար հասել է մինչև 21-22 թվական արդեն Քեմալական Թուրքիայի, հանրապետական Թուրքիայի կողմից, որի արդյունքում հայրենազրկվեց եւ հայաթափվեց ողջ Հայաստանը։ Եվ այս մի փոքրիկ հատվածն էր, որը 20 թվականին դառնալով խորհրդայնացվելով, փաստորեն այդ սեպի տրամաբանությունը մնաց եւ խանգարեց իրենց ծրագրերի իրականացմանը։ Պարոն Հովհաննիսյան, դրանով է պայմանավորված նրանց հայատյացությունը։ Նախ եւ առաջ դրանով, իհարկե նաեւ մի շարք այլ հանգամանքներով, որ մենք մշակութային եւ տեսակի իմաստով կարծես թե անհամատեղելի ենք սկսած այն դարերից, երբ որ իրենք հաստատվեցին այստեղ մեր հայրենիքում, ընդ որում դա ոչ միայն մեր դեմ է ուղղված, այլ նաեւ այս տարածաշրջանի մյուս բնիկ ժողովուրդների դեմ, ասենք հույներ, ասորիներ, որոնց նկատմամբ եւս այդ ջարդերը իրականացվել են, եւ մենք պատմության մեջ գիտենք, որ բազմիցս Թուրքիան փորձել է
Հայաստանի վրայով, Հայաստանի հարավով, հյուսիսով միանալ Ադրբեջանին։ Դեռ 18-րդ դարի 30-ականներին նման արշավանքներ եղան, գալով 20-րդ դարում 18 թվականին փորձ եղավ, որը կանխվեց Սարդարապատ, Բաշապարան եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերով, արդեն 20 թվականին նման փորձ եղավ եւ իրենք մշտապես ձգտել են հասնել Բաքու, միանան Ադրբեջանին, այստեղից էլ դեպի միջինասիական թուրքական տարածքներ եւ իրականացնել իրենց երազանքը։ Եվ Հայաստանը ըստ էության մշտապես խոչընդոտ հանդիսացել այդ իմաստով։ Եվ հիմա երբ որ նորից հետ են գնում 100 տարի առաջ, գրեթե իրադարձությունները մի փոքր այլ շեղումներով կրկնվում են։ 1920 թվականի սեպտեմբերի 23-ին արդեն Քեմալական Թուրքիան Քազիմ Կարաբեկի գլխավորությամբ հարձակվեց Հայաստանի վրա եւ բռնկվեց հայ-թուրքական պատերազմը, որը շատ արագ ընդամենը կարճ շրջանում թուրքերը կարողացան Սարիղամիջ, Կարսյանքում հոկտեմբերի հենց 30-ին գրեթե ուղիղ 100 տարի առաջ եւ Ալեքսանդրապոլ եւ փաստորեն Հայաստանը պարտություն կրեց այդ պատերազմում եւ մենք չկարողացանք ճիշտ դասերը քաղել այդ ամեն ինչից, այսինքն երբ որ մենք նայում ենք այս մեր տարածաշրջանի քարտեզը եւ եթե չենք փորձում եւ մեր աշխարհայացքը մի փոքր ավելի լայն վերևից ենք իրադարձություններին նայում, պարզ բան է, որ մեր տարածաշրջանում ազդեցության գոտին կամ պիտի լինի թուրքական կամ ռուսական, լայն իմաստով։ Իհարկե, ամենը ունի իր շահերը եւ ակնհայտ է, որ մեր որպես հայ ժողովուրդ մեր շահերը համապատասխանում է ռուսական շահերի հետ։ Անկախ նրանից Ռուսաստանը ինչպես իշխանություններ են ցարական, բոլշևիկյան, այսօրվա, այստեղ գիտեք խնդիրը որն է։ Ռուսաստանը իր շահերն է հետապնդում, դա պիտի մենք հստակ հասկանանք, բայց մենք պիտի հասկանանք նաեւ, որ ընտրություն կատարելուց մեր շահերը համընկնում են ռուսական շահերին եւ եթե մենք երբեմն նայում ենք էմոցիոնալ տեսակետից մեր ժողովուրդը ունի նեղանալու բնավորություն ունենք մենք պիտի պրագմատիկ լինենք եւ իրատես լինենք իհարկե նաեւ հասկանալ նաեւ որ նաեւ բնական դաշնակցության հարցը կա այստեղ եւ եթե մենք պատմության դասերը ճիշտ չենք սովորում ապա պատմությունը սովորաբար պատժելու հատկություններ ունի որովհետև մենք հատկապես պատմաբաններս եւ մեր ուսանողներին մենք դա մշտապես ասում ենք պատմությունը ոչ թե դա փաստերի եւ իրադարձությունների շարան է որը պետք է անգիր իմանալ այլ այդ ամենը սովորել, հետազոտել, պատճառահետևանքային կապերը ճիշտ հասկանալ, որպեսզի ճիշտ հետևություններ անել այսօրվա համար, ինչ որ իմաստով նաեւ կանխատեսել ապագան։ Եվ պատմությունը ընդհանրապես այդ պարորաձև զարգացման տրամաբանության մեջ ինքը մարտահրավերների եւ հնարավորությունների մի ամբողջ շարք է։ Եվ պատմությունը պատժում է այն բոլոր ազգերին, ովքեր որ չեն կարողանում հաղթահարել մարտահրավերները, բայց նաեւ ճիշտ ձևով պատժում է նրանց, ովքեր որ ընձեռված հնարավորությունները ճիշտ չեն օգտագործում։ Կան շահեր, պետությունները ունեն շահեր եւ երբ որ առաջին հանրապետության տարիներին եւ մենք հույսները դրել էինք նորից Անտանտի վրա կնքվեցին շատ ոգևորիչ պայմանագրեր, օրինակ Սևրի պայմանագիրը 1920-ի օգոստոսի 10-ին, որը մինչև այսօր կարծես թե ոգևորության մեջ է։ Այո, իհարկե, ոգևորվելու բան է իրականում, երբ որ նայում ենք, երբ որ քեզ խոստանում են 160,000 քառակուսի մետր տարածք, բայց մոռանում ենք մի բան, այդ իրավարար վճիռը, որ Սևրի պայմանագրի հիման վրա պիտի կատարեր Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնը, դա կատարվեց նոյեմբերի 22-ին, 1920 թվականի նոյեմբերի 22-ին, այսինքն այն ժամանակ, երբ որ Հայաստանը արդեն հայ-թուրքական, թուրք-հայկական պատերազմում պարտվել էր։ Իսկ մենք գիտենք, հողը, տարածքը երբեք որևէ թղթով չի տրվում։ Քո սահմանը ավարտվում է այնտեղ, որտեղ կանգնած է քո վերջին զինվորը։ Խորենացին ասում էր, քաջած սահմանը իրենց սուրն է։ Եվ մեր սահմանը ավարտվում է այնտեղ, որտեղ մեր զինվորն է։ Այդ եթե փորձենք, հա, մի փոքր փոխակերպված ներկայացնել այդ միտքը։ Եվ որևէ եվրոպական երկրի զինվոր չէր պատրաստվում գալ եւ
այդ իրավարար վճիռը կենսագործել, կյանքի կոչել։ Դա մնում էր Հայաստանի վրա, իսկ Հայաստանը պարտվել էր։ Այսինքն դրա իրականացման համար զուտ պրագմատիկ տեսակետի շանսեր չկար։ Իսկ մենք դեռ հավատում ենք, որ դա իրականանա։ Եվ այս զուգահեռ քաղաքականության օրինակը, հա, մեր նորից հույսներս Եվրոպայի վրա դնելու հետաքրքիր զուգադիպությամբ նույն օրը օգոստոսի 10-ին մենք ստորագրեցինք համաձայնագիր Ռուսաստանի հետ, խորհրդային Ռուսաստանի հետ։ Բայց այդ համաձայնագիրը կարծես թե նույն այն ժամանակվա իշխանությունները լուրջ չէին վերաբերում եւ դրանով ճիշտ է խորհրդային Ռուսաստանը ճանաչում էր Հայաստանի անկախությունը, բայց իրականում դա ինչ որ ժամանակ շահելու, ձգձգելու ինչ որ ակնկալիքներ կար եւ հետո կտեսնենք, որ իրականում դրանք չիրականացան, որովհետեւ Թուրքիան համառորեն գնում էր մինչև վերջ եւ իր նպատակը Հայաստանի գոյության ընդհանրապես դադարեցումն էր եւ նույն ասենք երբ որ տեսնում ենք դեկտեմբերի 2-ին երբ որ արդեն Երևանում ստորագրվում էր Հայաստանի խորհրդայնացման վերաբերյալ համաձայնագիրը 8 կետից նույն օրը Ալեքսանդրապոլում պայմանագիր էր ստորագրում Թուրքիայի հետ իհարկե այստեղ մի փոքր այլ մեկնաբանություններ էլ կա, բայց հետաքրքիր զուգադիպություններ են սրանք, իսկ մենք պիտի հասկանայինք, որ թեև խորհրդային, բայց Ռուսաստանը այստեղից չէր գնալու, ինքը շահեր ուներ։ Ադրբեջանը ապրիլին 20 թվականի արդեն խորհրդայնացել էր։ Խորհրդային կարմիր բանակը, որին մենք թշնամի էինք համարում, հասկանալի է, դա պայմանավորված էր նաև մի շարք օբյեկտիվ հանգամանքներում, բայց իրականությունը փոխվել է։ Ռուսաստանը 17 թվին այդ հեղափոխության խառնակ շրջանով պայմանավորված մի պահ հեռացել էր եւ նորից ինքը փորձելու էր վերադառնալ։ Եվ Արագ Հայաստանը խորհրդայնացավ, հետո Վրաստանը խորհրդայնացավ, բայց մեզ մնաց այն, ինչը որ հետո մենք որպես խորհրդային միություն փլուզումից հետո ժառանգություն ստացանք, եւ նաեւ այն խնդիրների ամբողջ թնջուկը, որը 88 թվականից սկսեց Արցախյան շարժման նոր փուլի անվան տակ, իդեպ նաեւ սխալ է Արցախյան շարժման այդ խնդիրը միայն 88-ից դիտարկել, որովհետև խնդիրները թաղված են ավելի խոր սկսած առաջի հանրապետությունից, հատկապես 20-ական թվականների այդ իրադարձություններով եւ այն հանգամանքներով, որ Ղարաբաղը Լեռնային Ղարաբաղը հայտնվեց Ադրբեջանի կազմում, եւ մենք ժառանգեցինք այդ չլուծված եւ կոնսերվացած խնդիրները, որ 80-ականների վերջերին 90-ականների սկզբին արդեն նոր ձևով, նոր երանգով դրսևորվեցին եւ իդեպ այն ժամանակ էլ այդ տարակարծիք մտայնությունները կար եւ նորից 94-ի այդ հաղթական զինադադարից հետո հարցը չլուծելով տեսանք, որ 2.5 տասնամյակ հետո այն նորից այսօր է դրսևորվել եւ նոր մարտահրավեր ստեղծելով մեր ժողովրդի առաջ եւ ընդհանրապես մեր գոյության առաջ, որովհետեւ բոլորս հասկանում ենք, որ Արցախի խնդիրը միայն տարածքի խնդիր չի, սա գոյապայքար է։ Արդյոք այս խնդիրը Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի հարցն է միայն։ Այո, առաջին հայացքից կարծես թե սա վերաբերում է միայն Հայաստանին եւ Ադրբեջանին, բայց իրականում սա զուտ տարածքի խնդիր չէ, մեր համար դա գոյապայքարի խնդիր է, որովհետեւ ըստ էության առանց Արցախ չկա Հայաստան եւ ոչ ոք չի կարող երաշխիք տալ, բոլոր տեսակի են իրավական նորմերը, չգիտեմ, փաստաթղթերը մեջ բերելով, որ ՀՀ-ի տարածքը անձեռնմխելի կմնա եւ Ադրբեջանը եւ Թուրքիան պլյուս ջիհադիստական ուժերը չեն մտնի, դա սին եւ կեղծ է, որովհետեւ իրենց երազանքը Մեղրին է, Միջանցքն է, Սյունիքն է եւ այս խոչընդոտը հաղթարելն է եւ ոչ ոք այդ երաշխիքը չի կարող տալ։ Եվ վերջի վերջո ավելորդ է խոսել, որ Արցախը դա կենսատարածք է, դա պատմական Հայաստան է, մեր հայրենիքի կարևոր մի մասնիկն է, եւ այստեղ քննարկելու հարց չկա։ Բայց մյուս կողմից մենք այստեղ նորից գալիս ենք տարածաշրջանի դերակատարներին՝ Թուրքիա, Իրան եւ Ռուսաստան։ Եվ եթե մենք այս կոնտեքստում խնդիրը չդիտարկենք, իհարկե գումարած նաև ավելի մեծ խաղացողները, որոնք անպայման այստեղ շահեր ունեն, չմոռանանք անգլոսաքսոնյան ուժերը, որոնք նույն 18 թվականին ըստ էության Բաքվում հաստատված էր անգլիական իշխանություն, նահանգապետը գեներալ Թոմսոն անգլիացի էր, եւ տնտեսական առումով նավթը նորից 100 տարի առաջ նավթի գործոնը, այսօր էլ կա նավթի գործոնը եւ թեև պատերազմ է, բայց հանգիստ
Հայաստանի հյուսիս-արևելքով նավթը հոսում է դեպի Եվրոպա եւ այնտեղից դոլարի տեսքով վերադառնում է Ադրբեջանի ռազմական բյուջե եւ մենք էլ պարտավորվել ենք այն չվնասել ու կարելի է հասկանալ եւ չհասկանալ այս ամեն ինչը եւ հարցադրումներ կատարել այս ամեն ինչի հետ կապված շահերը չեն փոխվել դերակատարները կարծես թե չեն փոխվել մնում է մեր պրագմատիկ մոտեցումը այս ամեն ինչի նկատմամբ եւ իրականում մենք այո սովորել ենք պատմության դասերը որ պիտի կռվենք բայց նաեւ որոշակի էմոցիոնալ ֆոնը նեղանալու եւ հիասթափվելու շարունակում է մեր հասարակության մեջ մնալ եւ պիտի մենք հասկանանք ապավինել սեփական մտքին եւ սեփական բասկին, ինչպես նաեւ հասկանալ մեր բնական դաշնակիցների դերակատարումը, գնահատել իրենց շահերը եւ փորձել նաեւ համատեղել մեր շահերը իրենց շահերի հետ, որովհետեւ լինելով խոսքը հատկապես հենց ոչ միայն հատկապես Ռուսաստանի մասին է, իրենք ունեն իրենց շահերը եւ մենք երբեմն փորձում ենք այս կոնտեքստում անտեսել իրենց շահերը եւ փորձել ակնկալել իրենց անվերապահ դրսևորումները, որը այդպես չի լինում պատմության մեջ։ Որևէ ազգ պատրաստ չէ թեկուզ բարեկամ դաշնակից ազգի համար զոհել իր զինվորին եւ անտեսել իր շահերը, չկա նման բան։ Պարոն Հովհաննիսյան, կարելի ասել, որ այս պատերազմը ավելի շատ դիվանագիտական է, քան ռազմական, այն իմաստով, որ եթե հաղթի դիվանագիտությունը, նաև ռազմական առումով կհաղթենք։ Իմ կարծիքով ոչ, որովհետև գլխավոր հարցը լուծվելու է ռազմաճակատում։ Կա դիվանագիտություն, կան շահեր, չի կարելի դա անտեսել, միշտ դիվանագիտական պայքարը նախորդել ընթացել եւ հաջորդել է ռազմական գործողություններում եւ եթե դիվանագիտությունը ուժեղ է եղել դու կարողացել ես հստակ գնահատել իրավիճակները կարողացել ես ռազմի դաշտում ձեռք բերած հաջողությունները արձանագրել եւ նյութականացնել բայց այնուամենայնիվ խնդիրը լուծում է բանակը խնդիրը լուծում է զինվորը եւ ռազմաճակատում ստեղծված իրողությունն է հետագայում թելադրելու մեր դիվանագետների, այսպես ասած, օրակարգը եւ իհարկե պիտի նաեւ ճկուն լինենք, որ այդ օրակարգը ճիշտ կարողանանք իրացնել։ Ժառանգված խնդիրներ են Արցախի խնդիրը եւ գալիս է դեռևս խորհրդային տարիներից։ Երբ Ղարաբաղը հայտնվեց այնտեղ, անիրավական եւ անօրեն մի որոշմամբ 1921 թվականի հուլիսի 5-ին ՌԿԲԿ-ն, այսինքն Ռուսաստանյան կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոն, տարածաշրջանային մարմնի մի որոշմամբ ուղղակի վերցվեց եւ Լեռնային Ղարաբաղը տրվեց խորհրդային եղբայր, այսպես ասած, Ադրբեջանին։ Ընդ որում մեկ օր առաջ քվեարկությամբ լրիվ այլ որոշում էր կայացվել, այդ տարածքը պիտի մնար Հայաստանի կազմում։ Եվ հայաստանյան իշխանությունների եւ հայերի պայքարի դժգոհությունների արդյունքում էր միայն, որ 1923 թվականի հուլիսի 7-ին ստեղծվեց այդ լղիմ կոչված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, որը կիսատ-պռատ մի միջանկյալ լուծում էր, այսպես ասած, ստեղծված իրավիճակում, բայց չմոռանանք երկու շեշտադրում շատ կարևոր ստեղ անել։ Առաջինը լղիմը չէր ընդգրկում պատմական Լեռնային Ղարաբաղի Արցախի ողջ տարածքը, եւ երկրորդ, որ շատ կարեւոր է, այն սահման, ցամաքային սահման չէր ունենալու խորհրդային Հայաստանի հետ։ Այսինքն ի սկզբանե դրվեց հիմքերը տարածքի, այսպես ասած, հայաթափման եւ խնդիրը ադրբեջանական տեսանկյունից լուծելու օրինակով։ Եվ եթե ճիշտ է 70 տարիներում պատերազմ չկար Լեռնային Ղարաբաղում, բայց փաստերը, որ մշակութային, կրթական հարցում հայերը ճնշվում էին դեմոգրաֆիական տեսակետից, եթե 23 թվականին 127,000 բնակչության մոտ 95%-ը հայեր էին, ապա շուրջ 65-70 տարի հետո 89 թվականի տվյալներով բնակչության 75-6%-ն էին հայեր, այսինքն 20%-ով շուրջ 70 տարում դեմոգրաֆիական պատկերը փոխվել էր։ Արհեստականորեն ադրբեջանական բնակչությունը տեղակայվում էր լղիմի տարածքում, ընդ որում նաև իրենք բավականին ակտիվ աճում էին խորհրդային Հայաստանի սահմանային տարածքներում եւ եթե մենք նայում ենք 20-ականների մեր քարտեզը եւ այս 80-ականների վերջին, բազմաթիվ փոքրիկ անկլավներ էին ձևավորվել Հայաստանի այդ արևելյան սահմաններում, որոնք հետագայում դարձել էին հենց արդեն ԽՍՀՄ-ի խորհրդային Ադրբեջանի տարածք։
Եվ այդ ժառանգելով այդ խնդիրը իհարկե այնտեղ այդ տարիների պայքար կար, մտավորականները մեր նամակներով, բողոքներով ձայն փորձում էին բարձրացնել, բայց հասկանալի է խորհրդային համակարգը թույլ չէր տալիս այլ լուծում խնդրի այլ ձևաչափով հանրայնացում եւ բարձրաձայնում եւ այդ հնարավորությունը միայն տրվեց 80-ականների վերջին, երբ որ արդեն խորհրդային միությունը որպես կայսրություն սկսեց երերար եւ իր քայքայման գործընթաց սկսեց եւ մենք ընդ որում լրիվ իրավական եւ սահմանադրական ճանապարհով սկզբնական փուլում իհարկե վերաբացեցինք Արցախյան խնդիրը եւ սկսվեց Արցախյան շարժման նոր փուլը մեր պատմության մեջ 100 տարի առաջ Թուրքիայի այդ նպատակները չիրագործվեցին եւ այսօր ինչու են հենց այս ժամանակահատվածը ընտրել նորից հարձակվելու համար Գիտեք ինչ Ադրբեջանը 30 տարի պատրաստվում էր այսօրվան ապրիլյան պատերազմը իհարկե կարճատև դա փորձ էր խնդիրը լուծելու, բայց իմ կարծիքով դա ավելի շատ իրենք իրավիճակն էին ուզում հասկանալ եւ երկրորդը Թուրքիան, որի այսօրվա վարչակազմը բավականին ամբիցիոզ քաղաքականություն է իրականացնում եւ իրենք դա չեն թաքցնում, բացայտ խոսում են, իրենք մտել են Սիրիա, Իրաք, Լիվիա եւ փորձում են այսպես ասած իրենց պանթուրքիստական, պանօսմանական ծրագրերը իրականացնել եւ երկրից դուրս շահեր հետապնդել եւ իրենց համար Ղարաբաղի խնդիրը եւս այդ իմաստով շատ կարեւոր էր եւ վերջին տարիների ամիսների զորավարժությունները եւ զորքերի կուտակումները մեզ համար ազդանշան պիտի լիներ, որ Թուրքիան պատրաստվում է Ադրբեջանի հետ նման հարձակողական քաղաքականություն իրականացնել։ Ակնհայտ է դատելով այսօրվա իրողություններից, որ այս հարցում ոչ միայն ռազմական գործողությունների տեսանկյունից, այլև դիվանագիտական, այդ ԵՀԿ Մինսկի խմբի ֆորմատի փոփոխման եւ այլը, ակնհայտ է, որ որոշումները եւ այն մեսիջները, որը ադրբեջանական իշխանությունները ուղարկում են, դա համաձայնեցվում եւ կայացվում է նաեւ թուրքական քաղաքական էլիտայի կողմից եւ այստեղ մենք պայքարում ենք ըստ էության այդ ադրբեջանա-թուրքական տանդեմի հզոր նավթադոլարների նավթային շահեր հետապնդող անգլոսաքսոնական շահերի, որը վերածվում է իսրայելական եւ այլ երկրների վաճառած զենքի եւ վարսկան ջիհադիստները որպես թնդանոթի միս եւ ահա այս կոնգլոմերատն է, որի դեմ այսօր Հայաստանը պայքարում է, բնականաբար ունենալով իր դաշնակցի աջակցությունը, որը բալանսավորված, բայց մենք այսօր տեսնում ենք հստակ եւ սա մի իրողություն է եւ մենք բնականաբար հաղթելու ենք, որովհետեւ այն իրավիճակում կամ երբ որ դու հասկանում ես, որ այլ ընտրանք չկա բացի հաղթելը, հաղթում ես, որովհետեւ իրականում այլ ընտրանք չկա։ Մեր երկրի համար հաղթանակն է մենք այնպեսի մեծ տարածքներ չունենք, որ մի բան զիջենք, հետո մտածենք դե մի ուրիշ տեղից էլ մի բան ձեռք կբերենք կամ իրավիճակ կանցնի։ Նորից կանք 100 տարի առաջ մի քիչ ավել ցեղասպանության օրերին հայկական շատ բնակավայրերում հավատում էին թուրքերի ազնվությանը, որովհետև հարևան էին, բարեկամացել էին, ընկերացել են, ասում էին դե դժվար թե գիտեք ինչ մեր նկատմամբ լինի։ Միտեղ կոտորում էին հարևան գյուղում, ասում էին դե մեզ դժվար թե կպնենք։ Մի քաղաքում տեղի էր ունենում ջարդ, մտածում էին դե ամեն դեպքում իրենց կխնայեն, որովհետև ինչ պատճառներ էին բերում։ Նայում ես մամուլը ցեղասպանության օրերին ինչ որ հարցեր էին քննարկում, որ իրականության հետ կապ չուներ։ Երբ որ կամաց փուլ իրականացավ այդ ամեն ինչ եւ փրկվեցին միայն այն տարածքի ժողովուրդները, ասենք Վանում եւ մի քանի այլ տեղեր, որտեղ եղավ ինքնապաշտպանական մարտեր, որտեղ զենք բարձրացրեցին, իհարկե տալով զոհեր կորուստներ, բայց ընդհանուրի մեջ փրկվեցին։ Եվ հիմա այսօր նույնն է, եթե մենք մտածում ենք, որ մեր ճշնամիները Արցախով բավարարվելու են, երիցս դա սխալ է։ Եվ Արցախը միայն ասված մի արարած Արցախը կուլ տալուց հետո նրանց ախորժակը բացվելու է եւ իրենք հստակ ոտնձգություն են անելու նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, որովհետեւ նորից եմ կրկնում, իրենց խնդիրը Արցախը չի, պանթուրքական ծրագրերի իրականացումն է լայն իմաստով, գումարած նաեւ աշխարհակաղակական շահերը, Արևմուտք Ռուսաստան այս պայքարը, երբ որ
Թուրքիային դրել են գործողության մեջ, բայց իրականում այստեղ տարածաշրջանային ավելի մեծ շահերն են, Իրանի հյուսիսը, որը այսօր գիտենք Իրանի խնդիրները արևմուտքի հետ եւ այստեղ որոշակի, ինչպես ասում են, կոնտրոլի տակ, վերահսկողության տակ իրավիճակը վերցնել, սա է իրականությունը։ Պարոն Հովհաննիսյան, եւ որպես ամփոփում, արդյոք այսօր հնարավորություն կա չկրկնելու նախորդ սխալները պատմության եւ ինչ որ մի պահից ասել, որ պատմությունը այս անգամ չի կրկնվի։ Երբ Արցախյան շարժումը սկսվեց, սկզբնական շրջանում Արցախի անկախացման գործընթացը գնաց լրիվ իրավական ժամանակի իրավական փաստաթղթերի հիման վրա, այսինքն եւ միջազգային իրավունքի նորմերի ազգերի ինքնորոշման սկզբունքից ելնելով եւ այդ ժամանակվա ԽՍՀՄ իրավական ակտերի, մասնավորապես 1990 թվականի ապրիլին ընդունված Խորհրդային Միության կազմից Միութենական Հանրապետությունների դուրս գալու կարգի մասին օրենքը եւ փորձ արվեց դիվանագիտական պայքարով հարցը լուծել կամ միավորել Հայաստանի, որովհետեւ ի սկզբանե այդպես էր խնդիրը գնում, անգամ 1989 թվականի դեկտեմբերին կա որոշում երկու մեր գերագույն խորհրդի եւ իրենց մարզ խորհրդի միավորման մասին, բայց արդյունքում ինչ տեսանք։ Մենք տեսանք ցեղասպանական ակտեր Սումգայիթում, Բաքվում, Մարաղայում, տեսանք պատերազմ, որին տրվեց հաղթական վերջակետ, բայց հետագա դիվանագիտական պայքարը մենք չկարողացանք խնդիրը վերջնական ձևակերպում տալ։ Եվ ըստ էության պատերազմը մնաց չավարտված, հարցը մնաց չլուծված։ Հիմա գալով ձեր հարցին, իմ կարծիքով այդ իմաստով մենք պիտի դիվանագիտությունը իր տեղը պահելով, որքան որ կարանք, մեր ամբողջ համահայկական ջանքերը կենտրոնացնենք ռազմի դաշտում։ Հարցը այնուամենայնիվ լուծվելու է ռազմի դաշտում։ Եվ եթե մենք կարողանալու ենք դա ապահովել, այս անգամ պիտի նաև այն կամք ունենանք գնալ մինչև վերջ, մինչև Արցախի ճանաչում, եթե իմ անձնական տեսակետը հարցնեք, միացում Հայաստանին, բայց դա իհարկե ասելը հեշտ է, բայց ճանապարհը պայքարի երկար է, բայց իմ կարծիքով միայն հարցի լուծումը դա է։ Եվ ուզենք-չուզենք պիտի այդ սխալները չկրկնենք, որովհետև կոնսերվացված, սառեցված այս հակամարտությունը բերելու է նորից հաջորդ պատերազմի, իսկ մենք այդ ռեսուրսը անընդհատ չունենք վատնելու եւ իրականում եթե իրենց համար թանկ չէ իրենց որդիների եւ հատկապես վարձկանների կյանքերը մեր համար ամեն 20-30 տարին մեկ նման մեծ պայքարի մեջ մտնել դա շռայլություն է մեր ժողովրդի համար, դրա համար մենք պիտի այս պահին լինենք մաքսիմալ վճռական համահայկական ջանքերի տեսանկյունից համակարգված ռեսուրսների խիստ մոբիլիզացված եւ այնուամենայնիվ երիցս ճիշտ են այն մտավորականները, մեր ռազմական գործիչները, մասնավորապես Նժդեհն այդ մասին անդրադարձել, որ կռվում են բանակները, բայց հաղթում են ժողովուրդը։ Եվ նորից սխալ կլինի միայն հույսը դնել բանակի վրա։ Բանակը ուժեղ է, որտեղ բանակը ժողովրդի ծնունդն է։ Եթե բանակ ուժեղ է, եթե համահայկական մոբիլիզացիա կա, եթե թիկունքը ուժեղ է, այսինքն պիտի դու հաղթես զենքով նախ եւ առաջ, բայց նաեւ ոգով, մտքով, մշակույթով, քո համբերատարությամբ, քո սառնասրտությամբ, զսպելով քո էմոցիաները դրական եւ բացասական, եւ որտեղ այսօր հաճախ գալով էլի մեր իրականության, իսկ իրականության վիրտուալ դրսևորումը, մեկ էլ հենց իրական դրսևորումը սոցցանցերում են, մենք այդ ծայրահեղ կամ ոգևորվելու եւ հիասթափվելու հարցը տեսնում ենք։ Պետք է զսպվածություն եւ այսօր այն բոլոր շրջանակները, որոնք հանրային կարծիք են ձևավորում, կարծում եմ պիտի այս թեզը մաքսիմալ փորձեն իրականացնել։ Այլապես այսօր 21-րդ դարում 5-րդ սերնդի պատերազմները, ինչպես հաճախ ասվում է, միայն զարգացած նոր տեխնոլոգիաներով ու զենքերով չեն կռվում, այլև կռվում են բոլոր դաշտերում, իմ նշած ինֆորմացիոն պայքարից, կիբեր պայքարից մինչև այսպես ասած ռեսուրսների եւ այլն։ Մենք այստեղ կարողանանք ճիշտ բռունցքվել, կհաղթենք, վստահ եմ կհաղթենք, վստահ եմ մենք նաև դասեր ենք խաղում ոչ միայն անցյալից, այլև ամեն օրվա ռազմական գործողություններից, պատերազմական օրից մենք հաջորդ օրը ճիշտ փորձում ենք հետևություններ կատարել։ Եվ այս դեպքում մենք միայն հաղթելու ենք, որովհետև տարբերակ չունենք։ Մենք անպարտելի ենք։
Եվ վերջի վերջո պատմության կրկնվելու տեսակետից մենք առաջին Արցախյան պատերազմը հաղթել ենք, ապրիլյան պատերազմը հաղթել ենք եւ այս պատերազմը եւս հաղթելու ենք, այսինքն թշնամին Վազգեն Սարգսյանի խոսքերը պիտի հիշենք, նույն թշնամինն է, մենք էլ նույն մենք ենք, մենք իրենց լավ գիտենք եւ իրականում տարբերակ չունենք չհաղթելու։ Արցախը մեր պատմական հայրենիքի անբաժանելի մասն է։ Այն անկախացել է դեռևս Հայաստանից ու Ադրբեջանից առաջ եւ անկախ լինելու իրավունք ունի ինչպես ցանկացած ինքնավար սուբյեկտ։ Ինչպես 30 տարի առաջ թշնամուն չհաջողվեց պարտադրել իր իշխանությունը արցախցիներին, այնպես էլ այսօր Արցախը չի ընդունելու Ադրբեջանի իշխանությունը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։